Ոստիկանությունը շարունակում է ապօրինի թմրաշրջանառության դեմ հետևողական պայքարը։ Հերթական բացահայտումն արձանագրեցին ոստիկանության Երևան քաղաքի վարչության, քրեական հետախուզության բաժնի 5-րդ, անձի սեփականության դեմ ուղղված հանցագործությունների դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները։ Նոյեմբերի 25-ին ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս նրանք Երևանի Սասունցի Դավիթ Կայարանի մոտակայքում ձերբակալել և ոստիկանության Էրեբունու բաժին են տարել մի երիտասարդի։ Մայրաքաղաքի Եղբայրության փողոցի բնակիչ 22-ամյա երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվել են կպչու ժապավեններով 10 փաթեթ, մոտ 18 գրամ ընդհանուր քաշով։ Ձերբակալվածը հայտնեց, որ դրանք մարիխուանա են։ Ինքը փաթեթները ձեռք է բերել Telegram-յան էջերից մեկի միջոցով տարբեր վայրերում տեղադրելու համար։ Նա հավելել է նաև, որ արդեն 27 փաթեթ տեղադրել է։ Նույն օրը իրավապահները Էրեբունի և Շենգավիթ վարչական շրջանների տարբեր վայրերում գտել են նրա տեղադրած 27 փաթեթներից 20-ը, մոտ 40 գրամ ընդհանուր քաշով։ Մնացած 7 փաթեթը ամենայն հավանականությամբ գնորդներն արդեն վերցրել էին։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։